Սա մենք տեսնում ենք, որ հրշեջները շարունակում են աշխատել, ջուր են լցնում շենքի ներսում, ինչ-որ վտանգ այս պահի դրությամբ դեռ կա։ Շենքի այն հատվածը, որը դեռ կանգուն է, այդ հատվածում պարբերաբար անընդհատ կարելի ասել, իրականացվել են և շարունակելու են իրականացվել հովացման աշխատանքներ, ավելի մարող ինտենսիվությամբ իհարկե, պայծունի վտանգ չկա, բայց հնարավոր փոքր օջախների թեթև ծխային օջախների առկայություն կարող է լինել, հետևաբար միայն հովացման աշխատանքներ են շինություն։ Այսինքն հրավտանգ նյութեր դեռ ներսում կան։ Հիմա մենք արդեն տեսա դիտարկման միջոցով փորձում ենք պարզել շենքի ներսում ինչ կա, ինչ կարելի է տեսնել։ Շենքի ներս հնարավոր չէ մուտք գործել, դա վտանգավոր է հրկարարների համար, բայց շարունակելու ենք տեսադիտակման միջոցով հասկանալ, կա արդյոք նման նյութ մնացել է, թե ոչ։ Պարոն Ամբարյան, եթե եւս մեկ մարմին էր հայտնաբերվել, ինչպես է, որ զոհերի թիվը անփոփոխ է։ Իրանի քաղաքացիներից Իրանի եւ Ռուսաստանի քաղաքացիներից այդ անհետ կորածների 8 հոգանոց ցուցակում դեռևս պահպանվում են, թե ոչ։ Այս պահին ոնց որ երկու օտարերկրյա քաղաքացիների պահը կա, որոնողների ցուցակում։ Պարոն Համարյան, խնդրեմ հարցնել պատասխանեք, ինչպես է ստացվում, մեկ մարմին հայտնաբերվում է, բայց զոհերի թիվը անփոփոխ է մնում, առավոտվա տվյալներով էր 16։ Ես ձեզ ասեցի այս պահի պաշտոնական թվերը։ Պարոն Համարյան, քիչ առաջ կայքում 17 էր գրած, րոպեներ առաջ։ Ես ձեզ ասեցի պաշտոնական թվերը, որը տրամադրվում է այն մամուլի ծառայության կողմից։ Բայց ինչ-որ տեխնիկական խնդիր է եղել, դեռ կարողացան են մտնել։ Չենք բացառում, որ կարող են լինել տեխնիկական խնդիրներ կամ ինչ-որ տարբեր աղբյուրների որոշակի անճշտություն։ Խնդրում եմ միշտ հղում կատարել այն մամուլի ծառայությանը կամ ծառայության կողմից տրամադրված պաշտոնական տեղեկատվությանը, որը պարբերաբար ձեզ տրամադրվում է։ Այսինքն նորմի չի հայտնաբերվել, նոր մարմին չկա։ 16 զոհված մարմին կա, որից 14-ը իդենտիֆիկացված։ Զոհվածների մեջ կա անչափահաս, քանի անչափահաս կա։ Մեկ մասին բնականաբար։ Մեկ անչափահասի մասին կարող ենք հաստատել այս պահին։ Պարոն Համարյան, 8 անհետ կորածից առաջ վերջին տվյալով 9 էր նշվում, 1 անհետ կորածը զոհերի թվում է։ Գիտեք, մինչև էդ էլ ավելի շատ մեծ թիվ աննշվել, այդ թիվը անընդհատ փոփոխվում է տարբեր պատճառներով, հիմա չանդրադառնանք պատճառներին, որտեվ արդեն բոլորը լսել ենք, ՏՏ-ի ճշգրտումներ են արվում, կարող պակասում են, իրականում գտնվում են եւ այլն, այսինքն այստեղի հետ կապ չեն ունեն, բազմաթիվ բաներ են լինում այս ամբողջ հոսքի մեջ, բայց այս պահին մենք կարող ենք խոսել 8 անհետ կորացի մասին։ Տեսականատիրոջ հետ համագործակցությունը ընթացքի մեջ է եւ ինչ փուլում են։ Կան մարդիկ, ովքեր պատասխանատու են տարածքի համար, նրանց հետ հիմա էլ աշխատանք տարվում է, որպեսզի հասկանանք շինության ուրեմն հատակագիծը, ինչ հավելյալ տվյալներ կարող են տրամադրվել, կարող ենք ունենալ այս պահին, որը կօգնեն որոնողական աշխատանքներին։ Պատասխանատվության ենթարկելու պահով կա մարդիկ արդեն, որոնք դեղյակ են, որոնց պատասխանատվությունը ենթարկվում։ Ես դեռևս նման տեղեկատվություն չեմ տիրապետում։ Իսկ տեխնիկայի աշխատանքի առումով կան դեռ այնպիսի հատվածներ, որտեղ ծանրակարշմեց տեխնիկան չի կարողանում մտնել եւ որտեղ մարդկային դեռ կյանքի նշուններ կան։ Այնտեղ, որտեղ հնարավոր է, որ նման բան լինի, այդտեղ ծանր տեխնիկա չի մտնում, ինչպես նշվեց առավոտյան, այլ ծանր տեխնիկան հիմա, որ աշխատումա դուք տեսնում եք, դա տարանում են մեծ կոնստրուկցիաներ, որոնք են հլուզվածքի մեծ կոնստրուկցիաները ծանր, որոնք առանձնացված են։ Իսկ աշխատանքը որքան կտևի դեռևս այս փուլի ընթացքում։ Այս պահին դեռ կդժվարանանք պատասխանել, ինչքան կտևեն, բայց իրականում բավականին ինտենսիվ են եւ մաքրման աշխատանքներն են շրջակայքի բավականին ինտենսիվ արվում։ Այս տեմպերով կարծեմ շատ նորմալ արագ ընթանում ենք առաջ։ Իսկ հստակ է, որ հատվածում է պայթյունը եղել։ Սեփականատիրոջ հետ որ համագործակցում եք, ինչ մանրամասներ է հայտել, ինքը գլխի ընկնում է, որ մասն կարող է տեղի։ Ըստ էության, այո, այդ ամբողջ տեղեկատվությունը հիմա մշակվում է եւ նաեւ ճշգրտվում է մեր ծառայությունների հետ միասին, որպեսզի հասկանանք, որ հատվածում ինչի հետ ենք գործ ունեցել կամ ինչի հետ գործ ունենք։ Ըստ էության, այո, կարող մատնանշում են որոշակի տեղեր, որտեղ եղել են երկուտակումները կամ որտեղ ինչ։ Եվ որտեղ է հրավարությունների պահեստում։ Դա հենց այդ կարելի ասել, որ շենքի մեջտեղում է եղել, որը հենց փլուզման էպիկենտրոնն է եղել։ Պարոն Համարյան, ձեր երեկվա կանխատեսումները լավատեսական չէին, ողջ մարդկանց գտնելու հետ կապված, ինչքան ժամանակը գնում է, այդքան ենթադրում եմ, որ կանխատեսումները լավելի են լավ։
դադարանում, հիմա ինչ-որ հույս կա, որ կարող է ողջ մարդ լինել այնտեղ, ինչ-որ զուտ հաշվի առնելով, թե որ տարածքում են ընկած, ինչ հավանական շրջապատ կա այդտեղ։ Գիտեք, մենք երեկ էլ հայտնեցինք, ասացինք, որ հույսը ճիշտը քիչ, բայց պահպանվում էր երեկ, նաև շատ քիչ, բայց կարող է ինչ-որ հրաշքով, բայց մեծ հավանականությամբ այդ հույսը նաև այսօր և գնալով ներկե մարումեց հավոք սրտի, հետևաբար դեռ չենք կարող վերջնական հաստատել կամ ժխտել, որ նման հավանականություն կարող է լինել, բայց կարծում եմ բոլորս հասկանում ենք, որ դրա հավանականությունը հնարավորությունը գնալով շատ ու շատ պակասում։ Բայց Համբարյան, շենքը ինչպես տեսնում եք վթարային է, այս պայմանությամբ կանխատեսում է, թե երբ այն արդեն կվնասի ձեռքին, հա, երբ կվնասի եւ ինչ պայմաններում։ Այո, նախ մեր գերխնդիրը հիմա փլատակների մաքրումն է, որից հետո արդեն շենքին էլ կանդրադառնանք, հիմա շենքի հետ ոչ մի բացի հովացումից, ոչ մի գործողություն և տեսադիտարկումից հեռավորության վրա ոչ մի գործողություն չի արվում, բայց արդեն պետք է մտածենք պլան, հասկանանք մյուս գերատեսչությունների հետ, որտեղ այլ ներգրաված գերատեսչություններ պետք է նույնպես լինեն, մենք պետք է հասկանանք համատեղ ուժերով ոնց ենք դա դրան անդրադառնալու, որպեսզի նաև այդ շինության կանգուն մասի հարցը հասկանանք։ Բայց մինչ այդ արտակարգ իրավիճակների նախարարությունը ամբողջ ճակատով գործուն է անելու պլատակների որոնողապարկական աշխատանքների հետ կապված, որը արվում է։ Այսինքն մինչև չգտնեք բոլոր անհետ գործերին, շենքը քանդելու կամ ինչ-որ հարցեր լուծելու ոչ չի բացածվի։ Այո, նախնական և հիմնական տրամադրվածությամբ դա այդպես է, և մեր գերնպատակը բոլորին հայտնաբերելն է։ Պարոն Համբարյան, կամավորները ևս ձեզ օգնում են աջակցման աշխատանքին։ Իհարկե օգնում են աջակցման, այս պահին կարող եմ ասել, որ գրեթե չկան կամավորները, հիմա շատ մասնագիտական խմբերն են աշխատում, այս պահին կամավոր չկա, այն դեպս ես Կարմիր Խաչի կամավորներն էլ ընտեղ չեն։ Կարմիր Խաչի կամավորները լինում են, հոգեբանները լինում են տարածքում, զուտ օրինակական աշխատանքների մասին է այս պահին խոսում։ Պարոն Համբարյան, այս ողբերգության ֆոնին դեռ շարունակվում են ահազանգերը ռումբերի մասին, հատկապես մետրոպոլիտենում, այսօր առավոտյան նույնպես ահազանգ է եղել։ Քիչ առաջ զվարթնոցում։ Քիչ առաջ զվարթնոցում է եղել, ինչ է անում այն այդ ահազանգերի հասցեատիրոջը գտնելու համար, ով է ուղարկում և արդյոք միայն այդ ահազանգերով մարդկանց մեջ քուճապ տարածելը բավական է և հարցին լուծում տրվում է։ Այնը ոչ մի գործառույթ չունի նման ահազանգերի հասցեատերին գտնելու առումով, այնը ունի գործառույթ դրա արդյունքում առաջացած իրավիճակի հետ առնչվելու, որը հստակ ֆիքսված ընթացակարգով, ինչպես միշտ, այնպես էլ հիմա տեղի է ունենում։ Բայց 21-րդ դարում այդքան դժվար է պարզել, թե ով է ուղարկում հաղորդագրությունները կամ զանգում։ Այդ հարցին Okay, ես չպատասխանեմ, ինչքան է դժվար, ինչքան չէ, դա մասնագիտական կարույցները կպատասխանեն այդ հարցին։ Պարոն Համբարյան, զուտ մասնագիտական տեսանկյունից դուք բացառում եք, որ շենքը դիտավորության պայթացնելու հանգամանք այդ վարկածը։ Մենք դրան մի քանի անգամ անդրադարձել ենք, մենք խոսում ենք և ներկայացնում ենք այն իրավիճակը, ինչի հետ մենք գործում ենք։ Օբյեկտիվ իրավիճակը այն է, որ մենք գիտենք ինչ նյութերի հետ ենք գործ ունեցել, ինչ ենք շինության հետ, ինչ իրավիճակ եմ նախնական մեր պատկերով եղել, և դրանից ելնելով ենք մենք ասում մեր տեսակետը իրավիճակի մասին, բայց պնդում բացառել կամ պնդել մենք գործում ենք այդ, որը չի խոսում նման հնարավորության մասին, բայց դա, այո, եթե այդպիսի բան կլինի, դա փորձագիտական եզրակացությունը և մասնագիտական հետաքննությունը կպատասխանի այդ հարցին։ Այս պահին մեր դիտարկմամբ նման բանի մասին խոսելու իմաստ չկա բացարձակ, որովհետև մենք հստակ գիտենք երևում է ինչի հետ գործում ենք, այս ամեն ձեր հարցը, որ անդադար հնչում է, դրա պատասխանը կարող է տալ միայն փորձագիտությունը, հետաքննություն։